În hanlunțeană vor într-o iranți cu sațacanele. Vor te iranți cu sațacanele. Iranți dem durseghe. Tovașcată iranți cu sațacanele. Մենք գնում ենք ծնողներս համայնքներում, հանդիպումներ ենք ունենում ծնողների հետ, որդեգործ ծնողների հետ, հարց ենք տվել, բազմաթիվ շփումներ ենք ունենում ծնողների հետ։ Ծնողներ կան, պրոստը որ ֆիզիկապես, ես նորից կընտրեմ, առողջական հոգեվիճակով չեն կարողանում մասնակցել։ Գիտեք, ինչ մենք կարող ուժենք դնել մեր մեջ ֆիզիկական ու այս պայքարի մեջ ենք, բայց ծնողներն չեն կարողանում, իրոք չեն կարողանում, այն հոգեվիճակում են, որ չեն կարողանում։ Հասկացեք, ամենի որ մեզ մոտ չի ցավում, բայց իրանց մոտ էլ մի խոսքով, եթե դասական դպրոցական տարիներում մեր դասակը մեզ նկատողություն ունեն, ասում են 30 երեխա 30 ընտանիքից, բայց ծնողները 5000 ծնող պատկերացնում եք, պարտադրում եք հանրություններով, լրագրողները հարցերով, հանրությունը, կուսակցությունները բեռը ամբողջովին բրդում են մեզ վրա, ծնողների վրա։ Չէ, դա պետք է կուսակցությունները աշխատեն, բոլոր մարզերում Չգիտեմ, տարբեր կուսակցություններից համայն ղեկավարներ կան, ես վերջին 5 տարիներին բոլորը ԿՊ-ն են, բայց այդ ԿՊ-ականները, որ այս մայն համայն ղեկավարներն են, մեկ եղել է Բարգավաճ, մեկ եղել է, չգիտեմ, Հանրապետական, մեկ եղել է Օրինակ Երկիր, մեկ եղել է Զրկում, մեկը Ցար, մեկը Գելող, մեկը Դաշնակ, մեկը Աշնակ։ Այդ դրանք պետք է աշխատեն իրաց կուսակցականների հետ, որ բացատրեն կամ խաբել են, մեզ խաբել են, ես համարում եմ ինձ խաբված այդ այն ուժերի 30 տարիների ուժերի Որոնք որ գտնվել են ազգային ժողովուրդը, ստեղծել են երկու պետություն, ունեն երկու հանրապետություն, ու այսօր կորցնում են ու խաբել են մեզ, որ իմ տղային Արցախ են տարել բանակ։ Եթե Արցախը մերն է, բայց այսօր տվել են այդ Արցախը, բայց ինչի չեն վերկերում։ Մտածել է պետք, այսօր ոչ մի կուսակցության, ոչ մի կուսակցության ղեկավար առաջի դեմքով հանդես չի եկել Արցախի կարգավիճակի հետ կապված այս պահին։ Հարյուր քանի օր Արցախը փակ է ճանապարհը։ Ոչ մեկ, չգիտեմ, թե թարգում խոսում են, չգիտեմ, մենք ծնողներս չենք լսել, ես երբևիցե չեմ լսել, օրինակ, չգիտեմ, ես ինչ կուսակցության ղեկավարը, Արցախի ճանապարհը փակ է, սա պետք է արվի, այսպես, այսպես, չգիտեմ, բախտացնում, որ չենք այս վերջը պետք է հասկանան այդ կուսակցությունները, որ իրանց ձեն են տվել, դրա համար չեն ձեն տվել, ձեն են տվել, որ պայքարեն, հայրենիքը փրկեն, ոչ թե գնան աշխատավարձ ստանան։ Նարեկ ջան, ձեր հարցին Ամեն օր մեր գրասենյակ սովորական քաղաքացիներ գալիս են, իրանց բոլորին ընդունում ենք, ամուսիններով գալիս են, իրանք իրենց աջակցություն են այտնում, ամեն օր, WhatsApp, առավոտ ժամը 1-ից մինչև ժամը 7 այնտեղ մշտական մարդ կա, եւ ուղղակի սովորական քաղաքացիներ, այնպես որ գալիս են, այդ հարցը։ Շրջանների մասին։ Մենք նաև շրջաններ գնալուց համապատասխան կառույցների հետ ենք աշխատում, ոչ միայն հերոսների ծնողների հետ ենք հանդիպում, այդ տվյալ շրջանի որոշակի կառույցների հետ հանդիպում ենք, մոտ ժամանակներս հենց մեր Facebook-յան էջում դուք կտեսնեք այդ հանդիպումները եւ իրանք էլ համապատասխան աշխատում են, որովհետեւ իրոք հասանելիություն չկա, ամբողջ հեռուստատեսությունը իրանց ձեռքում է գտնվում, մեծ մասը կայքերին չի հետևում եւ ուղղակի կենթանի շփումներով։ Վերջերս ես իմացա մի քանի կուսակցություններ գնում էին այցերի, ելի խոսում էին, բայց մենք որևէ մեկով չենք բավարարվելու, ինքներս անձամբ այցելում ենք եւ այցելում ենք։ Շատ լավ, անձամբ ներկայացնում եք։ Մինչև մենք հորտակցիները չունենանք պատասխան ուժերի հետ, մենք այս պահին որևէ անուն, որևէ ուժի անուն չենք կարող տալ, որովհետև հնարավոր է, որ մեր շուրջը համախմբեն 3-4 ազգային ուժեր, մյուս երկուսը չհամախմբեն։ Այսինքն, մինչև իրանց հետ չխոսենք, մենք չենք կշնական տարբերակ ասել, թե որ ազգային ուժերի հետ ենք համագործակցելու։ Նաև Թուրքիի մասին նշեցիք, ձեր խոսքով Թուրքիից ինչ արձագանք եք Մենք այսօր ենք այդ հայտարարությունը անում։ Շարժումը գիտեք ոնց է, օրինակ այսօր առաջին անգամ ես տեսնում եմ այսքան շատ լրատվություն։ Երբ որ մենք հավաքվում էինք, 3-4 լրատվականներ լինում, այսինքն արդեն հետաքրքրություն կա, չէ՞ որ լրատվականներ եկել են։ Հիմա այս հայտարարությունից հետո արձագանքները կլինեն։ Եթե մի 10 օր հետո հանդիպենք, այն ժամանակ ձեզ կպատասխանեմ ինչ արձագանք կա։ Առաջի հայտարարությունն ենք մենք անում։ Այն ինչ որ մենք դուրս հարցազրույցի ժամանակ ներկայացրել ենք կամ տարբեր առիթներով, դա մի խնդիր է։ Մի խնդիր է, երբ որ մամուլի ժամանակ մենք հստակ կետերով կարդում ենք եւ չենք ակնկալում։ Այս առումով մինչեւ չանցնի ժամանակ արձագանքները մենք չստանանք, չենք կարող ձեր հարցին պատասխանել։ Իսկ ես ավելացնեմ մեր արարի խոսքին Սփյուռքից մասնավորապես զանգեր ստանում ենք բոլոր ծնողներս, անհատ քաղաքացիներից, Սփյուռքի ժողովրդից մասնավորապես զանգեր ստանում ենք։ Արձագանքը այդպես կարող ենք ասել, որ օրինակ ես մի քանի զանգեր ստացել եմ, բոլորս էլ ստացել ենք Սփյուռքի զանգեր, բայց որպես այդպեսին, որ ասենք ինչ-որ Սփյուռքից ինչ-որ քաղաքացիներ, բայց ինչ-որ հասարակական կազմակերպություններ, որոնց հիմնադիրները մեր սփյուռքահայերն են, մեր հայությունն է, այդպիսի կազմակերպությունից դեռ զանգ չենք ստացել, բայց անհատական քաղաքացիներից, որոնք բայց ինչ-որ կազմակերպությունների անդամներ են։ Չէ, նաև տասամանից հանդիպել ենք ինչի համայնքի ղեկավարներից եկել են եւ ելի մերը հանդիպել են։ Այսինքն, բայց դա ինստիտուցիոնալ բնույթ չի կրում, սա երբ որ մենք հայտարարում ենք, արդեն այդ արձագանքները եւ նաեւ հանդիպումները կլինեն առարկայական։ Իրանք եկել են եւ ասել են ինչով ձեզ աջակցենք, ինչով օգնենք, բայց մենք մեր ծրագիրը վերջնական չներկայացնելով ինչ պետք է արտասահմանից կային մեր կողքնականում են, որ չթողեն գերաբլուր մտնեն իրանք։ Այսինքն մենք եթե պայքար ենք սկսում որոշակի շեշտադրումներով, սրանից հետո նոր այդ նույն մարդիկ, որ անձնական զանգում են, արդեն հստակ կլինեն մեր իրենց հետ խոսքը։ Իսկ ազգային կառավարման մասին էլ ավելացնեմ, չկա ընտրած այդպիսի կուսակցություն, որին որ մենք դա երևի եթե կհասնենք այս հոգեկան հիվանդի գահից գցելուն, կծնվի էլի ճանապարհին մեկը, այդ գաղափարով մարդիկ, ազգային մարդիկ։ Ասեմ, այսօր սատարել չկա ինչ-որ մեկին սատարել այսօր, յուրաքանչյուրս եթե մեր տանից դուրս գանք ու եթե մեկը հայտարարում է, որ դուրս է գալիս, էսի մենք բազմաթիվ անգամ ասել ենք, չէ՞ որ սատանան է հայտարարի սրան գայից գցելու, դուրս են գալու։ Սա բոլորիս է վերաբերվում, որ այսինքն ինչ-որ մեկին, ես ինչ-որ մեկին չեմ վստահում ու ինչ-որ մեկի հետևից չեմ գնում, ես իմ ցավի հետևից եմ գնում ու հայրենիքս կորցնում եմ, որ վաղը կարող է, այո, այն որ ֆեյքերը մեզ շանտաժ անելով ու ինչ ասած գրելով, այդ արժեքը, որ վերականգնվի ծնողներին, այն ծնողներին, որոնք ամենաթանկն են տվել այս հայրենիքի համար, ինչ անբարոյական խոսքեր ասած, որ դա վերականգնվի, այնպիսի մարդիկ լինեն, որ դրանք իրանց համար արժեք լինի, այդ մարդիկ, դրանք կծնվեն, թող հանրությունը ոտքի կանգնի, կծնվեն դրանք, անկեղծ կծնվեն, կան այդ մարդիկ։ Շատ լավ, թույլ տվեք այսքանով ավարտել մեր ասուլիսը եւ ձեր նախաձեռնությանը ցանկանալ հաջողընթաց։ Հավաքվեցին։ Եվ իհարկե մենք պատրաստ լինենք հետագայում եւս լուսաբանելու գործընթացը։ Շնորհակալ եմ մեր տեսարանին։ Մենք էլ ճշտող Մեր գրասենյակի հասցեն մաշտոց 13-ն է, ժամը 13:00-ից մինչև 19:00 ամեն օր այնտեղ մեր ներկայացուցիչները գտնվում են, թող իրենք մոտենան, ծանոթանան մեր ծրագրերին, իսկ այսօրվա լսողները թող համբերությամբ զինվեն, ամեն շաբաթ կամ երկու շաբաթը մեկ մեր հանդիպումների մասին, մեր գործողությունների մասին, Iarcă, în vor նպատակահարմար կներկայացնենք, իսկ եթե բանակցությունները դեռ ավարտված չեն, նախնական առումով մենք չենք ներկայացնի. Տվյալ ուժերի հետ վերջնական արդյունքի հասնելուց հետո նոր մենք հստակ կներկայացնենք, թե որ ուժերն են. Ես ճիշտ հասկացա, որ ձեր ընթացիկ գործողությունների մասին Facebook-յան ձեր էջից է։ Այո, այո։ Շատ շնորհակալ եմ։